Ինձ միշտ հարցնում են հաճախորդները, թե ինչքան ժամանակ անհրաժեշտ Google-ում rank լինելու համար։ Հիմա ո՞րն է դրա պատասխանը։ Universal ինչ որ ժամանակացույց չկա SEO-ի rank լինելու արագության վերաբերյալ, հա։ Ինքը շատ սիտուացիոնալ է, այսինքն կախված, որ SEO-ները ասում են it depends, ինքը շատ տեղին է։ Շատ եմ լսել, որ շատ կամպանիաներ, շատ մասնագետներ ասում են 3-ից 6 ամիս, բայց իրականում դա այնքան սխալ մոտեցում է ասել, որովհետև դա կախված է սիտուացիայից։ Օրինակ Canva-ի համար, եթե Canva-ն գա ու ասի՝ ուզում եմ AI image generation, այս keyword-ով rank լինեմ։ Ինչքան հեշտ, մոտավորապես 1-ից 2 ամսում դու կկարողանաս Canva-ին այդ keyword-ով rank անես, բայց օրինակ եթե գա ինչ-որ նոր ստեղծված վեբսայթ ու ասի, որ ուզում եմ 3-ից 6 ամսում rank լինեմ, դա շատ դժվար է լինելու անել, այսինքն դրա համար շատ ժամանակ է պետք, պետք է վեբսայթը կայացնես, մի քիչ իրան վստահություն Google-ի աչքում ձևավորես եւ այլն, backlink-եր, content, topical authority, մինչեւ դու կկարողանաս իրան rank անես։ Հա, ինքը չեմ ասում կտարի տարիներ, բայց եթե ճիշտ investment, ներդրում լինի SEO-ի մեջ, ինքը կլինի, ասենք, up մինչեւ մի տարի, եթե լավ invest անես SEO-ի մեջ։ So չկա ինչ որ ճիշտ պատասխան։